Երեք հանդիպել եմ թերապևտի, որը ինձ բացատրեց, որ տիկին, շուտով մաքրվելու է այս ամբողջ տարածքը, որ դուք զբաղեցրել եք։ Բնականաբար, սիլոգիզմ, եթե կազմելու լինենք, կլինի այսպես, ըստ սիլոգիզմի այսպես կլինի, որ եթե շենքը բարձրանա, պետք է տարածք լինի, որ մեքենաներ կանգնեն, այնտեղ ինչ-որ կաֆեի նման մի բան լինի, իբրև գեղեցկացնում են հանուն հասարակության։ Մյուս հարևանների հողակտորներ են վերցրել։ Չէ, այնտեղ մի երկու փոքրիկ, մի քանի ժերտ հողակտոր կա, երկու փոքու, նրանք արդեն ոնց որ ասած աննշան անց հողակտոր ամենամեծ հիմնը և անմիջապես պատուհանին դարձրել։ Դուք հասկանում եք 41 տարեկանից դնեք ու հողը այս հենց աղբա բլուրից մատրեք և գրասենյակի աշխատող կա ամոթից շենքին շրջվի երկար շորհակնի գլուխը պատատի։